Հանրապետությունում ժամը 20:30 րոպե է, դուք դիտում եք երկիրն այսօրի հիմնական թողարկումը, տաղավարում Ինես Ասուքյասյանն է, բարի երեկո։ Թե ինչ է կատարվում Հայաստանում եւ աշխարհում, կտեղեկացնենք հիմա։ Վերջին շրջանում ընդդիմությունը անընդհատ ուշադրության կենտրոնում է պահել սահմանային անվտանգությունն ու արտաքին քաղաքական այն ուղղությունները, որ վերաբերում են խաղաղության օրակարգին։ Ազգային ժողովն ունի գործիքակազմ վերահսկելու Հայաստանի բոլոր ոլորտները, այդ թվում սահմանագծում և սահմանազատումը։ Այս մասին խորհրդարանական ճպազրույցի ժամանակ ասել է Հայաստան խմբակցության ղեկավար Սեյրան Օհանյանը։ Սեյրան Օհանյանը հայտարարել է, որ ընդդիմությունը ողջ գործիքակազմ օգտագործելու է ազգային ժողովում և ազգային ժողովից դուրս։ Նրա խոսքով ազգային ժողովից դուրս աշխատանք են տանելու իրենց համակիրների և քաղաքացիների հետ, նաև ըստ անդրաժեշտության փողոցային գործողությունների են դիմելու։ Ազգային ժողովից դուրս երկու ուղղությամբ է մեր գործունեությունը իրականացվելու։ Առաջին հերթին աշխատանք մեր համակիրների հետ, մեր քաղաքացիների հետ, աշխատանք համայնքներում, հատկապես ես նշեցի սահմանային համայնքներում, և նաև ըստ անհրաժեշտության փողոցային գործողություններ, որովհետև եթե խոսքը գնում է այս իշխանության ոչ լիգիտիմ լինելուն, բազմից անգամ կրկնել են, որ խաղաղության օրակարգով եկած իշխանությունը բերել է պատերազմ և նրա օրոք շարունակվում են Ադրբեջանի կողմից, հիմնական հանցագործը Ադրբեջանն է, Ադրբեջանի կողմից շարունակում են սադրանքները, ճնշումները Հայաստանի Հանրապետության նկատմամբ, այս իշխանությունը եկել է որպեսզի Արցախի անվտանգությունը, Արցախի բնակչության կայուն զարգացման համար հիմքեր ստեղծի, բայց դրանց օրոք Արցախը հայաթափվեց, դա նշանակում է, որ այս իշխանությունները կորցրել են իրենց լեգիտիմության աստիճանը, իսկ նրանց հեռացնելու պայմաններից մեկը ազգային ժողովից դուրս ժողովրդական լայն համախմբումն է, և այստեղ ես կոչ կանեի, որպեսզի ընդդիմադիր ամբողջ հատվածը, բոլոր քաղաքական ուժերը գտնեն ուրեմն համագործակցության եզրեր, ճիշտ գնահատեն այսօրվա ստեղծված իրականությունը և նաև իրենց գործունեությունը շարունակեն։ Մենք 5 հայց ունենք Մարդու իրավունքների Եվրոպայի դատարանում և ՄԱԿ-ի արդարադատության դատարանում, և այդ հայցերը վերաբերվում են մեր անոտարելի իրավունքներին՝ Արցախ վերադառնալու, մշակութային ժառանգության պահպանության, քույքային իրավունքների, և վերջին շրջանում դրանց գումարվել է Արցախի ռազմաքաղաքական ղեկավարության և գերիների վերադարձի իրավունքի հարցը։ Այս մասին էլ ազգային ժողովի ճպազրույցի ժամանակ հայտարարել է Հայաստան խմբակցության պատգամավոր Լիլիթ Գալստյանը։ Ըստ պատգամավորի հայցերը ետ քաշելու պարագայում Հայաստանը լեգիտիմացնելու է ցեղասպանության ճանապարով Ադրբեջանի հարցերը լուծված համարելու խնդիրը, և որ ամենացավալին է Հայաստանի իշխանություններն այդպիսով դառնալու են Ադրբեջանի ցեղասպանության հանցակիցը։ Հայցերը ետ քաշելու պարագայում ըստ էության Հայաստանը լեգիտիմացնելու է ագրեսիայի, պատերազմի, իսկ ավելի կոնկրետ ցեղասպանության ճանապարով պատերազմը, կոնֆլիկտը, Արցախյան հակամարտությունը լուծված ադրբեջանական կողմի այսպես պնդումները, որ Արցախյան հարցը փակված է, Հայաստանը ըստ էության այդ հայցերը ետ քաշելով կլեգիտիմացնի Ադրբեջանի ցեղասպանության ճանապարհով հարցերը լուծված համարելու խնդիրը, և ամենացավալին մեզ համար ողբերգական ավելի շուտ կլինի, որ Հայաստանի իշխանությունները այդպիսով կդառնան հանցակիցը, ցեղասպանության հանցակիցը, բացի այն, որ հանցակից են այն իմաստով, որ մեր պարտավորությունները Արցախի Հանրապետության անվտանգային երաշխավորի չենք իրականացրել, և ինքը ինչը ևս հակասահմանադրական է և այսպես դավաճանական քայլ մեր հավաքական շահերի նկատմամբ, բայց ամենավտանգավորը սա ամբողջ համալիրի մեջ նաև այն է, որ ըստ էության մենք փակում ենք Արցախի վերադարձի իրավունքը, և Արցախը որպես հայդատի ամբողջական մի հատված ըստ էության ադրբեջանա-թուրքական պահանջների միակողմանի կատարող կամազուրկ իշխանությունները այս ընթացքով առհասարակ ցեղասպանության մեր օրակարգերից հրաժարվելու այսպես ընթացքի մեջ են։ Հայաստանում կան մի քանի տասնյակից ավելի քաղբանտարկյալներ, կան քրեական գործեր, որոնք իրենց էությամբ կարված են լրացնելու, ազատ խոսքը ճնշելու համար։ Սա ապացույց է, որ Հայաստանում կալանքը գործիք է, ոչ թե որպես խափանման միջոց կամ պատճիճ գործիք, այլ դատարանները ճնշումների տակ են, դատական համակարգի անկախություն գոյություն չունի։ Այս մասին էլ խորհրդարանական ճապազրույցների ժամանակ հայտարարել է պատիվ ունեմ խմբակցության պատգամավոր Աննա Մկրտչյանը։ Պատգամավորի խոսքով Հայաստանում բռնաճնշումներ են տեղի ունենում իրենց իշխանությունը պահելու համար։
համար։ Անդրադառնալով ազգային ժողովի երեկվա նիստի ժամանակ սահմանազատման մասով Փաշինյանի կողմից հնչեցրած գնահատականներին, Մկրտչյանը նշել է, որ սովետական միության ներքին օրենսդրությանը համապատասխան քարտեզները չեն կարող երկու պետությունների պայմանագրի հիմքանդիսանալ։ Սրանք որևէ կերպ միջպետական սահմանի գծման կամ պետությունների միջև սահմանների որոշման հետ կապված կապ չունեն։ Մկրտչյանը նաև ասել է, որ այն տարածքները, որտեղ Հայաստանի զինված ուժերն ունի ստորաբաժանումներ, Հայաստանի տարածքներն են, ուստի Փաշինյանը կամ որևէ պետական մարմին իրավունք չունի ինքնուրույն կայացնել զորքերի հետքաշման որոշում։ Ցավալիորեն այսօր իշխանության այս պայմաններում, երբ ԱԱՑ հեղինակազրկված այս քնչական կոմիտետ զբաղված է ադրբեջանցուն արդարացնելով և իրեն վերագրվող հանցակազմերը մերժելով, իհարկե սպասել իրավական և քաղաքական գնահատական հնարավոր չէ։ Մեզ համար Նիկոլ Փաշինյանի ամեն անգամ նոր էվոլյուցիա ապրող սուտը հիմք չի կարող հանդիսանալ որևէ գործընթաց նախաձեռնելու համար։ Հայաստանի Հանրապետությունը պիտի ունենա առաջին հերթին հայրենիքի գիտակցում ունեցող իշխանություն, որը կվարի արտաքին քաղաքականություն։ Այդ արտաքին քաղաքականությունը չի կարող հիմնված լինել պարտված, արժանապատվությունից զրկված, իրեն թուրք անվանելը վիրավորանք չհամարող և իրեն պարտված չզգացող Նիկոլ Փաշինյանի շուրթերով։ Հայոց համազգային կուսակցության նախագահ ազգային ժողովի նախկին պատգամավոր դատական ակտերի նախկին գլխավոր հարկադիր կատարող Միրան Պողոսյանը հայտարարությամբ է հանդես եկել։ Հայտարարության մեջ ասվում է, որ Հայաստանի գործող վարչախմբի ղեկավարը բացեի բաց հայտարարում է, որ պատրաստվում է Տավուշի մարզի 4 գյուղերը անհապաղ հանձնել Ադրբեջանին։ Հողատուի այս հակահայկական հերթական մտադրությունը պատճառաբանվում է շանտաժով, թե հակառակ պարագայում պատերազմ կլինի, Ադրբեջանը ուժով կվերցնի, իսկ մենք չենք կարող դիմակայել։ Զուգահեռաբար իշխանական Քարոզչամեքենան ամենքեր փորձում է արդարացնել վարչախմբի ղեկավարի հերթական միակողմանի զիջումները։ Ներկայիս վարչախմբի ղեկավարը ևս մեկ անգամ փաստում է, որ նա մեզանից մեկը չէ։ Շուշին մի հատ դժբախտ ծրգույն քաղաք էր սկզբունքով հերթական նենք դավադրությունն է նախապատրաստվում։ Բոլորիս աչքի առաջ Հայաստանի տարածքները նվիրաբերվում են թշնամուն։ Հողատուի այս զիջմամբ վերանալու է 3-րդ բանակային կորպուսի պաշտպանական գիծը, և սա միայն սկիզբն է լինելու, ու դժվար չէ հասկանալ Ադրբեջանի հետագա գործողությունների տրամաբանությունը։ Ավելին, ըստ մեր ունեցած հավաստի տեղեկությունների, գործող վարչախմբի առաջնորդի հաջորդ նվերը Ադրբեջանին լինելու են Գեղարքունիքի մարզի 2 գյուղերը, ինչի արդյունքում թշնամին անմիջական ելք է ունենալու Սևանալիճ։ Փաստացի կյանքի է կոչվում Սևանալիճի ափին թեյ խմելու Ալիևի վաղեմի երազանքը։ Միրան Պողոսյանը նաև նշել է, որ այսօր բոլորիս գլխավերևում արկախված արհավիրքը բացահայտ նշանակում է պետականության կորուստ։ Չի կարելի սեփական ժողովրդի մեջ խուճապ սերմանել ու հուսահատություն, անճարության զգացում, հետո ժողովրդին սպառնալ պատերազմով ու մեղագալով Ադրբեջանի առաջ, ապահովել նրանց օգտին դելիմիտացիա։ Այս մասին էլ իր Facebook-յան էջում գրել է Հայաստանի նախկին մարդու իրավունքների պաշտպան Արման Թաթոյանը։ Չի կարելի սահմանի անվտանգությունն առանձնացնել մարդուց։ Անվտանգությունն առաջին հերթին մարդու համար է, իսկ մարդն այդ անվտանգությունը ստանում է սեփական պետության երաշխավորած իրավունքների շնորհիվ, գրել է նա։ Թաթոյանը նաև օրինակ է բերել Սյունիքի, Վայոց ծորի ու Գեղարքունիքի սահմանային գյուղերում իրավիճակը։ Մարդիկ ապրում են առանց տարական իրավունքների, առանց անվտանգ կյանքի, հողից ու ջրից զրկված։ Նա ընդգծել է, որ հիմա նույն վիճակը ստեղծվելու է նաև Տավուշի մարզում։ Հայաստանի նախկին մարդու իրավունքների պաշտպանը հարց է բարձրաձայնում, ինչ է նշանակում, որն է մեր տարածքը, կամ կարող եք ցույց տալ մեր տարածքը, կամ էլ ադրբեջանական զորքերը մեր տարածքից դուրս գալու հարցին պատասխանելու համար պետք է ֆիքսենք, որն է մեր տարածքը։ Սեփական պաշտոնի շահերից ելնելով անընդհատ հերքել ադրբեջանական հանցանքները, դրանով նրանց տալ ուժեղանալու հնարավորություն, ու հիմա պատերազմի վախերով ստիպել ժողովրդին համակերպվել ադրբեջանական առաջխաղացումների ու իրենց նոր տառապանքների հետ, իրար հաջորդող այս սխալների պայմաններում էլ Ադրբեջանը անվերջ կպնդի, որ չի ընդունում սահմանների ձեր ֆիքսումը, գրել է Թաթոյանը։ Տավուշի գյուղերի հանձնման առաջնային խնդիրն այնտեղ ապրող բնակիչների ունեցվածքը, տուն, տեղ, գյուղատնտեսական նշանակության հողատարածքներ կորցնելը չպետք է համարենք։ Բախվելու ենք լրջակույն խնդիրների, այս կարծիքին են քաղաքական փորձագետները։ Մեր առաջին պաշտպանական բնակեցում ճեղքեր են առաջանալու, հակառակորդը սեպի նման երկու տեղ մեր պաշտպանական բնակեցերով է անցնելու, և մի շարք մարտական հենակետեր առաջին պաշտպանական բնակեցերի շրջապակման մեջ են հայտնելու կամ կիսաշրջապակման։ Ինքնին կենսագործունեությունը առաջին պաշտպանական բնակեցի ամբողջովին խաթարվելու է, իսկ մենք ստիպված հետ ենք քաշվելու, սա առաջին։ Երկրորդ, այդ տարածքներով անցնում է Հայաստան-Վրաստան միջպետական ճանապարհ,
Եթե հանձնվում է առնվազն նվազագույնը երկու տեղ այդ ճանապարհի հսկողությունը անցնում է ադրբեջանցիներին, այսինքն կատարվում է կապը Հայաստան-Վրաստանի հետ հատվածով։ Տավուշի պաշտպանական գիծը եղել է Հայաստանի թերևս ամենալավ կահավորված և պաշտպանված դիրքերից մեկը։ Ժամանակին պաշտպանական գիծը կառուցվել է մեզ համար առավել բարենպաստ դիրքերում, բարձունքներում, բլուրներում, ինչը մեծ առավելություն է տվել մեզ։ Թշնամին շատ հաճախ ստիպված է եղել հաշվի նստել ստեղծված իրողության հետ, այն իրողության, որ հայկական դիրքերն առավել բարենպաստ պայմաններ ունեն և ռազմավարական բարձունքները գտնվում են հայկական զինվաճուժերի հսկողության ներքո։ Ինչ է ստացվում հայաստանյան իշխանությունների թեթև ձեռքով, հանձնելով 4 գյուղերն ու 4 անկլավները, Ադրբեջանը ստանում է ռազմավարական նշանակության կետեր, ստանում է վերահսկողություն Հայաստանի Հանրապետության կենսական նշանակության, ճանապարհների և տարածքների նկատմամբ։ Մի փոքր կցանկանայի, մենք համեմատական տանեինք 2020 թվականի նոյեմբերի 9-ից հետո Ադրբեջանի վարքագծի հետ, երբ ռազմական տարբեր մանրու մեծ գործողությունների միջոցով Ադրբեջանը փորձում էր գրավել դիրքեր, փորձում էր տեղավորվել առավել բարենպաստ ռազմավարական նշանակության կետերում։ Դա Իշխանասարի հատվածն է, դա Արցախի Հանրապետությունից օկուպացված շրջաններն էին, որոնք մինչև 2023 թվականի սեպտեմբերի 19-ը Ադրբեջանը հետևողականորեն տարբեր ռազմական գործողությունների միջոցով գրավում էր։ Եվ ակնհայտ է, որ ռազմավարական դիրքերի գրավումը ունի հեռահար նպատակ։ Իսկ հեռահար նպատակն ավելի բարենպաստ դիրքերից հարձակումներ գործելն է և մարտական գործողությունների միջոցով ստանալ ավելին, քան հնարավոր էր դա անել բանակցությունների միջոցով։ Տպավորություն է, որ Ադրբեջանը իր պահանջները առավել կոշտացնելով փորձում է Հայաստանից առանց ռազմական գործողությունների ստանալ այնպիսի բարենպաստ դիրքեր, որոնք հետագայում կօգտագործի Հայաստանի վրա ուժի դիրքերից խոսելու կամ ուժի ուղակի կիրառման միջոցով ինչ-ինչ նպատակների հասնելու համար։ Փաշինյանը շարժվում է թշնամու պահանջներով, ասում է քաղաքագետն ընդգծելով, ինչպիսին են տվյալ պահին թշնամու պահանջները, այդպես էլ կառուցվում են նրա խոսույթն ու գործողությունները։ Ժամանակին խոսվում էր անկլավների փոխանակման մասին, բայց այսօր այդ խոսույթից ոչինչ չի մնացել, այլ Հայաստանի Հանրապետության կողմից միակողմանի զիջումների մասին ենք այսօր մենք խոսում։ Սա նշանակում է, որ վերջինս հաշտվել է այն իրողության հետ, որ Ալիևի թելադրանքը պետք է բավարարի։ Եվ սա ինչպես է իրացնում ներքին քաղաքական դաշտում և ժողովրդի հետ հարաբերություններում, կամ կլինի պատերազմ, կամ կտակ։ Եվ այստեղ հետաքրքիր է նաև իր տավուշեցիների այդ հանդիպման ժամանակ իր վերջին միտքը. Ես գիտեմ, թե այդ պատերազմից հետո ինչ է լինելու։ Սա երկրի ղեկավարի խոսույթ չէ, ասում է քաղաքագետը, նշելով, որ սա նման է օկուպացիոն վարչակարգի խոսույթի, որն ի սկզբանե իր պետությունը դատապարտել է պարտության։ Փաշինյանի խոսույթը կազմված է բացառապես պարտության վրա։ Այն զինվորականը, որը պետք է կանգնի իր պետության պաշտպանության դիրքերում, եթե այդ զինվորականը լսում է, որ իր երկրի քաղաքական ղեկավարությունը ասում է, որ պատերազմից հետո գիտի ինչ է լինելու, ակնարկելով, որ լինելու է պարտություն և ինքը մեղադրվելու է, այդ զինվորականը ինչպես է կռվելու, ինչպես է պաշտպանելու, իսկ պատերազմը գյուղեր տալով հնարավոր չէ կանխարգելել։ Գյուղեր տալով միայն հնարավոր է պատերազմի հավանականությունը մեզ համար ավելի վատ դիրքերից բարձրացնել, մեծացնել այդ հավանականությունը։ Գյուղեր տալով միայն հնարավոր է բարձրացնել պատերազմի հավանականությունը, ընդ որում մեզ համար ավելի վատ դիրքերից։ Փաշինյանի նախորդ բոլոր գործողությունները, որոնք դարձյալ բացատրվում էին, այ Իշխանասարի համար մենք չենք կռվում, որպիսի պատերազմ չլինի, արդյունքում հանգեցրին նրան, որ մենք չխուսափեցինք ռազմական գործողություններից։ Ընդհակ առակը դրանք ավելի ուշ գնացան, դրանց տևողությունն ու աշխարհագրությունը հետագայում էլ ավելի մեծացավ, մեծացան նաև թշնամու պահանջները։ Փաշինյանը, երբ գնաց հանդիպեց բնակիչների հետ, երկու կարևորագույն կեղծիք թույլ տվեց, առաջին ասելով, որ դա դելիմիտացիայի դեմարկացիայի գործընթացն է, որը սկսում է Տավուշից։ Եթե այդպես է, այդ գործընթացի պատասխանատու կողմը որպես միջնորդ Ռուսաստանն է, իսկ Հայաստանը և Ադրբեջանը իրականացնում են փոխվարչապետների գլխավորությամբ միջգերատեսչական հանձնաժողովը, այդ հանձնաժողովը այնտեղ չի աշխատում։ Եվ դրա լավագույն ապացույցը այն էր, որ Փաշինյանը գյուղացիներին ասում էր, կազմեք խմբեր, ովքեր սահմանը լավ գիտեն, տեսնենք ո՞րն է մերը, ո՞րը ադրբեջանցիները։ Այսինքն դա հանձնաժողով չէ՞ էլի։
Եվ երկրորդ, երբ Փաշինյանը ասում էր, որ եթե չհանձնենք, կլինի պատերազմ Ադրբեջանն ու Թուրքիան կհարձակվեն մեր վրա։ Վերջիվերջո խոսվում է լեգիտիմության մասին, որը ժողովրդի կողմից տրված համաձայնությունն է։ Արդյոք կա այդ համաձայնությունը ժողովրդի կողմից, որպեսզի որևէ քարտեզ կիրառվի կամ չկիրառվի։ Որևէ քարտեզ չի կարող համարվել լեգալ, այսինքն իրավական հիմք, եթե չկա Հայաստանի Հանրապետության կողմից վավերացում։ Հետևաբար այս պարագայում միայն ու միայն բավարարվում են Ադրբեջանի բոլոր ԿՄՀ-ի դարձած պահանջները։ Այսպիսով փորձագետները փաստում և արձանագրում են ազգային անվտանգության տեսանկյունից Հայաստանի Հանրապետության վարչապետի խոսույթը նաև քայքայիչ է Հայաստանի Հանրապետության պետական դիմադրողականության համար։ Իր խոսույթի արդյունքում Ա. հասարակության մեջ մեծանում է պառակտումը, Բ. դիմադրությունը այն մարդիկ, ովքեր ի վիճակի են կամ ժողովուրդը առհասարակ, որը պետք է դիմադրի ճշնամու կողմից ցանկացած ոտնձգության, թուլանում է դիմադրողունակությունը, հավատը սեփական կառավարության նկատմամբ, հավատը սեփական պետության նկատմամբ, եւ այս ամենի արդյունքում փլուզվում է անվտանգային ամենակարևոր էլեմենտներից մեկը, որը կոչվում է հասարակության կոնսոլիդացիա սեփական պետության շուրջ եւ ազգային անվտանգության համակարգի շուրջ։ Այս սա փլուզելով մենք միայն բացասականն ենք խաղելու, միայն բացասականն ենք տեսնելու։ Փորձագետի կարծիքով Փաշինյանը լուրջ բացթողում է արել, երբ հայտարարում էր, որ այդ տարածքները պետք է հանձնել, ինքը որպես երկրի ղեկավար փաստորեն ընդունում է, որ այդ տարածքներն Ադրբեջանինն են։ Եթե գյուղացները չեն հանձնում եւ ինքնապաշտպանական ուժեր են ստեղծում, դա նշանակում է, որ Փաշինյանը Ալիևին իրավական առումով իրավունք է վերապահում, որպեսզի վերջինս զենքի ուժով բռնություն կիրառի այդտեղ ապրողների նկատմամբ, կամ հեռացնելով, կամ ֆիզիկապես ոչնչացնելով։ Այսինքն ինքը չի ասում, երբ գյուղացիներ դուք այդտեղ փորձեք մնալ, ես ասենք ոստիկանական ուժեր կիրառեմ։ Չէ, ինքը դա չի ասում, ասում է Ադրբեջանը կգա, իր զինված ուժերը կգա եւ կլինի պատերազմ։ Հայաստանի Հանրապետության քաղաքացիներին պաշտպանելու փոխարեն, որոնց ունեցվածքի եւ կյանքի, ինչպես նաեւ մեր երկրի սահմանների տարածքային ամբողջականության երաշխավորը պիտի լինի ինքը, այսօր մի դերակատարում է ստանձնել, որով սպառնում է ֆիզիկական ոչնչացումով, բայց ուրիշի ձեռքով՝ Ադրբեջանի եւ Թուրքիայի։ Սահմանադրությամբ վերապահված գործառույթները չիրականացնելով ինքն իրեն օրենքից դուրս է դնում, սրանից բխող բոլոր հետևանքներով։ Եթե իրավական եւ փորձագիտական շրջանակները լուրջ վերաբերվեն այս ամենին, Փաշինյանի վրա կարող են ծանր հետևանքներ տեղի ունենալ։ Նարնե Ղուկասյան, Արմեն Սարոփյան, Երկիրն Այսօր։ Նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտի աշխատակիցները բողոքի ակցիա են իրականացրել կառավարության շենքի մոտ։ Ինստիտուտի տնօրեն Սահակ Գասպարյանը լրագրողների հետ զրույցում ասել է, որ հողատման աշխատանքներն արդեն սկսվել են, եւ այդ աղմուկի ու ցնցումների պատճառով իրենք չեն կարողանում կատարել իրենց գիտական աշխատանքները։ Շինարարությունը եւ գիտական աշխատանքներն անհամատեղելի են։ Ինստիտուտի տարածքը վերածվել է շինհրապարակի եւ շուտով կրունկ էլ կտեղադրեն, ու մեր աշխատանքն ամբողջությամբ կխաթարվի, ասել է Գասպարյանը։ Ցույցի մասնակիցները հանդիպում են պահանջել իրավասում արմինների հետ։ Նրանք բողոքում են, որ ինստիտուտին պատկանող ջրավազանը տարիներ առաջ ապօրինաբար օտարվել է։ Հիմա էլ ջրավազանի տարածքում բնակելի շենք է կառուցվում։ Շինարարական աղմուկը խանգարում է ինստիտուտի աշխատանքին։ Ինստիտուտի հարևանության բազմաբնակարանային շենք է կառուցվում։ Օրգանական և դեղագործական քիմիայի գիտատեխնոլոգիական կենտրոնի հարևանությամբ կառուցվող բնակելի շենքի շինթույլտվությունը Երևանի քաղաքապետարանը տվել է անցած տարվա դեկտեմբերի 29-ին։ Նախ մենք չենք պատկերացնում քիմիական հիմնարկի տարածքում բնակելի շենք կամ ինչ-որ մի բան կառուցել։ Երկրորդը, եթե մեզ երեք ինստիտուտներ միավորել են, ստեղծել են ընդհանուր գիտական կենտրոն, մեզ այն ժամանակ որ տեղափոխել են, ասել են կմիավորենք եւ կբարելավենք աշխատանքային պայմանները, այդպես մենք քիմիական գիտությունը ավելի կզարգացնենք։ Հիմա հարց է եկել նրանում, որ այդ ջրավազանը ապօրինի սեփական աշնորվել է տարիներ առաջ, որ դա մեր անվտանգության համար է, կա ինստիտուտը դիմել էր, որպեսզի այդ ջրավազանը վերանորոգեն, որտեղ ինստիտուտի պայմանները չեր ներում, իսկ իրանք վերցրել են ու դա այդ օտարել են։ Ավելի ուշ նուրբ օրգանական քիմիայի ինստիտուտի երկու աշխատակից եւ փաստաբան մտել են կառավարության շենք, սակայն նրանց որևէ մեկը չի ընդունել։ Ամենավիրավորականը մեծ կոլեկտիվը 270 աշխատակից, ինչպես կարելի է այդ կոլեկտիվին այսպես վերաբերմունք,
անկախ ինչ պատասխան մենք կստանանք, բա մենք հիմա չկարողանանք արտահայտենք դեմարդեմ մեր խնդրանքը, մեր հարցը, նման վերաբերմունք ուղղակի անընդունելի է կառավարության կողմից։ Այսինքն ձեր չընդունելու մասին։ Այո, այո, հիմա ես շատ մեղմ եմ ասում, որ կորեկտ չի նման վերաբերմունք այս մեծ կոլեկտիվին։ Մեզ ոչ ոք չընդունեց, չցանկացան լսել, ասացին որևէ մեկը տեղում չէ կամ խիստ զբաղված են։ Ընդհանրապես մեր դիմումը մուտք արեցին եւ մեզ տացական տվեցին, ասացին, որ հետևենք, թե ինչ է լինելու։ Նշել է ինստիտուտի գիտնականներից մեկը։ Քիմիկոսներն ասում են, որ անորոշ իրավիճակում են, չգիտեն, թե ինչ անել։ Բացի այդ, կրթության, գիտության, մշակույթի և սպորտի նախարար Ժաննա Անդրեասյանը կառավարության նիստից հետո հայտարարել է, որ քիմիկոսների խնդրի լուծումը ակադեմիական քաղաքն է։ Սա նոր հարց չէ, մենք մի քանի տարի շարունակ մասնագիտական քննարկումներ ենք իրականացրել։ Նախարարությունը բազմիցս իր դիրքորոշումն է հայտնել, որ ինստիտուտի աշխատանքը պետք է ապահովի ու համապատասխան պայմաններ լինեն, նշել է նախարարը։ Ըստ նրա, խնդիրը բարդ է, ու այդ իսկ պատճառով ԿԳՄՍ-ն գտնում է, որ միակ լուծումը ակադեմիական քաղաքն է, որտեղ կլինի ամբողջական միջավայր գիտական հետազոտությունների համար, եւ այնտեղ ստիպված չեն լինի հարակից միջավայրի հետ հաշվի նստելու։ Ավելի ուշ հայտնի է դարձել, որ Ժաննա Անդրեասյանը բողոքի ակցիա իրականացնող գիտնականներին խոստացել է ծանոթանալ խնդրին։ Մինչև տարեվերջ Ադրբեջանը ծրագրում է Արցախի 5 քաղաք եւ 15 գյուղ բնակեցնել իր 20,000 քաղաքացիներով։ Այս մասին հայտնում են ադրբեջանական լրատվամիջոցները, խոսքը Ստեփանակերտ եւ Իվանյան քաղաքների մասին է։ Նաեւ նշվում է, որ նոր բնակարաններում վերաբնակեցման համար բնակիչների ցուցակը կազմելիս նախապատվությունը տրվում է ժամանակավոր կացության տարբեր հաստատություններում ապրող ընտանիքներին։ Թուրքիան մտադիր է անդամակցել Եվրամիությանը, դա երկրի համար ռազմավարական նպատակ է։ Այս մասին էլ հայտարարել է Թուրքիայի արտգործնախարար Հական Ֆիդանը իսպանացի գործընկեր Ալբարեսի հետ մամուլի ասուլիսի ժամանակ։ Եվրամիության անդամակցությունը նախկինի պես ռազմավարական նպատակ է Անկարայի համար։ Եվրամիությանը Թուրքիայի անդամակցության գործընթացը չափազանց կարևոր է, որպեսզի այն թողնվի մի շարք երկրների նեղ քաղաքական օրակարգերի հայեցողությանը, ասել է Ֆիդանը։ Ավելի վաղ Թուրքիայի նախագահ Ռեջեփ Թայյիպ Էրդողանն ասել էր, որ Անկարան ձգտելու հասնել Եվրամիությանը։ Նշենք, որ Թուրքիան 1999 թվականից թեկնածուի կարգավիճակ ունի։ Պաղեստինը պետք է Իսրայելից առանձին պետություն ունենա, բայց առանց զինված ուժերի, սա էական քայլ կլինի դեպի խաղաղություն։ Այս մասին հայտարարել է Գերմանիայի դաշնային կանցլեր Օլաֆ Շոլցը։ Գերմանիայի կանցլերը հավելել է, որ Բեռլինը, Բրյուսելը, Վաշինգտոնը եւ շատ այլ երկրներ ակտիվորեն առաջ են մղում երկու պետության գաղափարը, քանի որ դա անհրաժեշտ է հակամարտությունը լուծելու համար։ Իհարկե, բանակցությունների միջոցով, եւ պարզ է, որ խոսքը մի պետության մասին է, որը չի ունենա սեփական զինված ուժեր, ասել է Շոլցը։ Նրա խոսքով Պաղեստինի ազգային վարչակազմ բարեփոխումների հրատապ անհրաժեշտություն կա։ Առնվազն 17 տարի այս կառույցի համար ընտրություններ չեն անցկացվել։ Պոլիտիկո թերթնել գրում է, որ Ուկրաինայի նախագահ Վլադիմիր Զելենսկու գրասենյակի ղեկավարի խորհրդական Միխայել Պոդոլյակը արևմուտքին մեղադրել է իր շուկան պաշտպանելու ցանկության պատճառով երկու աթոռի վրա նստելու համար։ Դուք մի կողմից դաշնակից եք և պետք է օգնեք Ուկրաինային, մյուս կողմից էլ փորձում եք պաշտպանել ձեր շուկան, թերթին տված հարցազրույցում ասել է Պոդոլյակը։ Պարբերականի տվյալներով Կիևի և Եվրոպացի դաշնակիցների հարաբերությունները վատարացել են Լեհաստանի և Եվրոպական մի շարք այլ երկրների ֆերմերների Ուկրաինական գյուղմթերքի ներկրումը մանդեմ բողոքի ակցիաների պատճառով։ Այժմ, ինչպես նշում է թերթը, Եվրամիության երկրները տարակարծություն ունեն։ Արդյոք պետք է ընդլայնել ուկրաինական ապրանքի ներմուծումը, թե ոչ, իսկ Լեհաստանն ու Ֆրանսիան պնդում են, պետք է խստացնել սահմանափակումները։ Ռուսաստանը ամփոփել է նախագահական ընտրությունների արդյունքները։ Ռուսաստանի կենտրոնական ընտրական հանձնաժողովը Վլադիմիր Պուտինին պաշտոնապես հայտարարել է Ռուսաստանի նախագահական ընտրությունների հաղթող։ Ըստ կենտրոնական ընտրական հանձնաժողովի, Վլադիմիր Պուտինը ընտրությունների պաշտոնական արդյունքներով հավաքել է 87.28%, ստանալով 76.277.708 քվե։ Ըստ արդյունքների, Հայաստանում բացված ընտրատեղամասերում Պուտինի օգտին է քվեարկել 54.7%-ը։ Քվեարկելու նպատակով Հայաստան են եկել նաև Վրաստան մեկնած ռելոկանտները, քանի որ Ռուսաստանը պաշտոնական Թբիլիսիի հետ դիվանագիտական հարաբերություններ չունի, ուստի այդ երկրում ընտրատեղամասեր չէին բացվել։
Վերակնիչ քրեական դատարանում հայակվե նախաձեռնության համակարգող հասարակական քաղաքական գործիչ Ավետիք Չալաբյանի վերաբերյալ կայացված դատավճռի դեմ բողոքի քննությունը հետաձգվել է այլ դատական նիստ ունենալու հիմքով։ Դատական նիստը նշանակվել է մայիսի 2-ին։ Հիշեցնենք, որ նախորդ տարվա դեկտեմբերի 21-ին Երևան քաղաքի առաջին ատյանի ընդհանուր իրավասության քրեական դատարանի դատավոր մնացական Մարտիրոսյանը Ավետիք Չալաբյանին դատապարտեց 2 տարի 6 ամիս ազատության սահմանափակման, ըստ որի նրան արգելվեց կազմակերպել եւ մասնակցել հավաքների եւ այլ հանրային միջոցառումների, ինչպես նաեւ փոխել բնակության վայրը առանց պատժի նկատմամբ հսկողություն իրականացնող մարմնի տեղեկության։ Ավետիք Չալաբյանը մեղադրվում էր անձանց հավաքին մասնակցելու կամ հավաքին մասնակցելուց հրաժարվելու նպատակով նյութապես շահագրգռելու մեջ։ Չալաբյանի խոսքով սա հանցակազմ է, որ օգտագործվում է միայն ընդդիմության դեմ։ Այս դատական գործը իր կարևորությամբ դուրս է գալիս իմ անձից։ Սա նախ քաղաքական հետապնդում է բնականաբար ամենադասական իմաստով, բայց բացի դրանից նա արվում է մի հոդվացի հիման վրա, որը բացարձակ, սելեկտիվ ուղղորդված օգտագործվում է այլ ընդդիմադիրների դեմ։ Այս հոդվացի շրջանակներում ես ընթացքում բազմաթիվ քրեական գործեր պետք է հարուցված լինել հենց իշխանության դեմ։ Մասնավորապես, օրինակ, եթե դուք հիշում եք Երևանի ավականու ընտրությունների հետ կապված քարոզարշավը, բազմաթիվ էին դեպքերը, երբ որ կար նյութական շահագրգռվածություն, փաստեր ուղակի իշխանության ներկայացի հանրահավաքներին մասնակցելու համար ոչ մի քրական գործ չի հարուցվել։ Եվ ուստի մեզ շատ կարևոր է հասնել նրա, որպեսզի ես ոչ միայն ես քրական գործը բեկանվի, այլև ընդհանրապես սա որպես հանցակազմ դաթարի Հայաստանում գոյություն ունենալուց, որտեղ նա ասիմետրիկ կերպով օգտագործվում է միայն ընդդիմության դեմ։ Երևանի նախկին քաղաքապետ Ալբերտ Բազեյանի կալանքը փոխվել է տնային կալանքով։ Այս մասին Facebook-ի իր էջում տեղեկացրել է նրա փաստաբան Գյորգի Մելիքյանը։ Միանշանակ համաձայն չենք դատարանի որոշման հետ, քանի որ առավել քան հիմնավորվել էր հիմնավոր կասկածի բացակայությունը, առավել ևս առերես հարցաքննության արդյունքներով հաստատվել էր միակ ցուցմունք տվողի հայտնած տվյալների իրիսկ բնորոշման որպես հանցագործություն անլուրջ ընդունելը, գրել է փաստաբանը։ Ըստ փաստաբանի տվյալ անձն անլուրջ էր ընդունել ամբողջ ԱԱՑ կառույցին, որի հետևանքը Բազեյանը Յանի շուրջ 6 ամիս ապօրինի կալանքի տակ գտնվելն էր։ Հիշեցնենք, որ սեպտեմբերի 24-ին ԱԱՑ-ն տեղեկացրեց, որ Բազեյանը եւ Խաչակիրներ ռազմահայրենասիրական կազմակերպության եւս 7 անդամներ ձերբակալվել են իշխանությունը զավթելու փորձի գործով։ Սեպտեմբերի 26-ին Ալբերտ Բազեյանը կալանավորվեց 2 ամսով։ Նրա խափանման միջոց կալանավորումը հետագայում պարբերաբար երկարաձգվել է։ Հայաստանի շախմատի հավաքականի նախկին ավակ Լևոն Արոնյանը հաղթել է American Cup 2024 մրցաշարում, որն անցկացվում էր Սենտ Լուիսում։ Սուպեր եզրափակչում նա մրցել է ամերիկացի Ուելսի Սոյի հետ եւ առավելության հասել 2.5-1.5 հաշվով։ Շախմատիստը հաղթանակից հետո գրառում է արել Facebook-յան իր էջում. «Շատ ուրախ եմ American Cup 2024-ում հաղթելու համար։ Հոգնած եմ, բայց շատ գոհ», գրել է Արոնյանը։ Նա շնորհակալություն է հայտնել իր աջակիցներին։ Հիմնական թողարկման համար պատրաստել էինք այսքանը, հետևեք նաև եղանակային կանխատեսումներին։ Կհանդիպենք 22-ից 30-ի մեր ամփոփիչ թողարկմանը ավելի թարմ նորություններով։